Դարնակիցներ, Սանրադրական դատարանի դատավորի թեկնածուի հարցը քննարկում, ինչպես ամիսներ առաջ կանխատեսել էինք, քաղաքական մեծամասնությունը ԿՊ-ն Սանրադրական դատարանը լիարժեքորեն զավթելու իր օպերացիան հերթական արարին է վերել։ Դուք հիշում եք հավանաբար, որ Դավիթ Բալայանը, որ ընտրվել էր դատավորների ոչ թե ժողովին մասնակցող միայն, ընդհանրապես դատավորների բացարձակ մեծամասնության կողմից այս մեծամասնությունը ազգային ժողովի մերժեց, չմասնակցեց քվեարկությանը և ակնհայտեր, որ պետք է հերթական դիրքը զավթվի, որպեսզի ինչ արվի, որպեսզի շատ պարզ մի բան արվի, որպեսզի իրենց ապօրինի հակասահմանադրական առերևույթ հանցագործողությունները երբևէ Սահմանադրական արդարադատություն իրականացնող մարմնում քննության առարկա չդառնա։ Իսկ սահմանադրության համաձայն, սահմանադրության գերակայություն ապահովող մարմինը հենց Սահմանադրական դատարանն է։ Առայդ, այս պահի դրությամբ, ամբողջությամբ ոտնահարելով և խախտելով սահմանադրական բազմաթիվ կարգավորումները, քաղաքական մեծամասնությունը կառավարության և Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ իրականացնում են այնպիսի առարկներ, որոնք առանձնապես ծանր հանցագործություններ են։ Առաջինը այն, որ ըստ էության իրականացնելով Հայաստանի Հանրապետության տարածքների հանձնումը Թշնամուն, այս մարդիկ ոչ միայն խուսափում են հանրաքվեից, այլ նաև դա քողարկելու նպատակով, դա ծածկադմպոցի ենթարկելու նպատակով հիմա էլ կեղծ են հայտարարում այն սեփականության վկայականները, որոնք տրված են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության պաշտոնապես հաստատված կադաստրի վկայականներով, նրանք ըստ էության կեղծ են որակում այն բնակավայրերը, որոնք որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան իրավազորության ներքո են գտնվում, նրանք ապօրինաբար սահմանափակում են Կիրանց գյուղ մտնող բոլոր ճանապարհները, խախտելով սահմանադրությունը, խախտելով պետական սահմանի մասին օրենքը, բոլոր օրենքները, բոլոր նորմերը, և կիրառելով բռնի ուժ քաղաքացիներին, ազգային ժողովի պատգամավորներին չեն թողում տեղաշարժվեն Հայաստանի Հանրապետության տարածքով։ Սրանք ոչ միայն բացարձակ խախտումներ են, սրանք աննկարագրելի բնույթի խախտումներ են։ Եվ այս ամենը խոսում է այն մասին, որ մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը սեփական աթոռը պահելու, նեղ բարեկեցությունը պահելու նպատակով պատրաստ է ամեն տեսակի զիջումների, ամեն տեսակի բռնությունների, ամեն տեսակի նվաստացումների ազգի ու ժողովրդի, միայն թե իրենց աթոռներին մնան։ Հատկանշական է, որ երբ որ կեղծիք է կատարվում անգամ պարս իրավական տերմինների մեջ և դրա մասին բարձրաձայնում էր, միանգամից թեկում են թեման շարժման վրա։ Նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետության որևէ օրենսդրական ակտում, կամ միջազգային որևէ փորձում բերեք, թե ինչ ասել է սահմանների վերարտադրություն արտահայտությունը։ Բերեք էլի, բերեք ցույց տվեք։ Բերեք հրապարակեք, ասեք, այ, տեսեք, այս մեր օրենքում կա սահմանի վերարտադրություն հասկացություն։ Չկա այդպիսի բան։ Սա էլ է կեղծում, սա էլ է փոխում, որպեսզի կարողանաք Ալիևի պահանջները կատարել։ Հարց է տալիս լրագրողը ինձ, ասում է, որն է բա իրանց ասած իրավական հիմքը։ Իմ պատասխանը շատ պարզ է, մեծամասնության իրավական հիմքը Ալիևի պահանջներն է։ Ուրիշ պահանջ չկա, ուրիշ հիմք չկա։ Մենք խոսում ենք 76 թվի քարտեզի, մենք 69 թվի քարտեզի, վկայակոչում ես, ասում ես, լավ, խորհրդային ժամանակահատվածի 88 թվականի երկու հանրապետությունների նախարարների խորհրդի նախագաների տեղակալների փաստաթուղթը, ասում է, դա իրավական հիմք չի, և արտարադատության նախարարությունը ոչ ավել, ոչ պակաս նման հայտարարություն է անում։ Սա ի՞նչ է, սա ազգային դավաճանություն է, ուրիշ ոչ մի բան։ Այսինքն, այս ամենը անելուց հետո, եթե որևէ խելամիտ
ողջախո մարդ կողքից նայի, կասի լավ, այդ դեպքում մեծամասնությունը մեծ հաշվով չպտի, ուրեմն մտածի, որ այս պետությունը պտի գոյություն ունենա, հակառակ դեպքում արդարադատությունը ախպելի է լինելու։ Ու ինչ է անում մեծամասնությունն ու իշխանությունը, գնում է պետությունը քանդելու, կազմաքանդելու տարբերակով։ Ես ինձ հարց էի տալիս, էլ էս ամբիոնից ինչ են այսօր հատկապես նորից հիշել Արցախը իրենց կեղծ սուտ թեզերով։ Հետո լրատվությունից նայեցի, որ Բակրատ Սրբազանը հանդիպել է Արցախի պետական ինստիտուտների ներկայացուցիչների հետ, արդեն հասկացա ձեր թիրախը հիմա որն է։ Եվս մեկ անգամ հարվածներ հասցնել Արցախին, շարժմանը, շարժումը ձևավորվել է այն հիմնարար արժեքի վրա, որը կոչվում է ազգային արժանապատվություն, փորձել պիտակավորել, փորձել անվանարկել այն կոչերին, երբ որ նույնիսկ Բակրատ Սրբազանը խոսում է հաշտության օրակարգի մասին, երբ որ խոսում է երկիրն ու պետությունը այս վիճակից դուրս բերելու մասին, եւ դա դարձնել թիրախ, նշանակում է դուք ոչ միայն չեք ապրում այդ արժեքներով, դուք ուղիղ հակառակը, ինչպես որ եղել եք, ատելության, վրեժխնդրության, թշնամանքի քարոշցուն տանելով, նույն ձևով շարունակում եք առաջ գնալ։ Երկրորդը, անընդհատ շարժման մասին կեղծ սուտ տեղեկություններ տարածելով, հավատացեք, դուք չեք թուլացնի շարժումը, դուք հակառակը ավելի եք ուժեղացնելու, դրա փոխարեն դուք պետք է կարողանաք ձեր մեջ ուժ գտնել, հասկանալ ձեր սխալները, ձեր թերությունները, այն ճանապարհը, որ դուք բռնել եք ու գնում եք, դա վերջնականապես պետականության կործանման է տանում։ Եվ ինչպես կյանքը ցույց է տվել վերջին հատկապես 4 տարիները, ինչի մասին որ դուք խոսում եք որպես նպատակ, իրականացնում եք ուղիղ հակառակը։ Դուք խոսում եք Արցախը պաշտպանելու մասին, Արցախը անպաշտպան թողեցիք։ Դուք խոսում եք երջանիկ կյանքի մասին, դժբախտություն բերեցիք։ Դուք խոսում եք Հայաստանի ինքնիշխանությունը պաշտպանելու մասին, ինչքան հնարավոր է հարվածներ եք տալիս այդ ինքնիշխանությանը։ Դուք խոսում եք Տաուշի մարզից որևէ տարածք չտալու մասին, հակառակ դեպքում ձեռքերը կկտրվեն, այդ տվողի ոչ միայն չի կտրուն ձեռքերը, ձեռքերը բազմապատկվում են, դառնում են տասնյակ, հարյուրավոր ձեռքեր, ու հիմա էլ վկայակոչում եք ու երաշխիք եք բերում այս ամենին թշնամի երկիր հանդիսացող Ադրբեջանի ու իր նախագահին։ Բերում եք որպես երաշխիք այսպես կոչված իբր միջազգային լեգիտիմություն ասվածը։ Լսեք, ինքներդ արդեն լեգիտիմ չեք, դուք ամբողջ ձեր նախընտրական ծրագիրն եք տապալել, հիմա էլ բերել եք մի հատ արհեստական թեմա եք գցել, միջազգային լեգիտիմություն, այդ որտեղ է արձանագրված։ Միջազգային իրավունքի սկզբունքներում հստակ ասվում է, թե ինչով պետք է շարժվի երկիրը, դուք անգամ սրակ եք առհամար անտեսել։ Վերցրեք մի հատ, նայեք, եթե չունեք կուղարկեմ ձեր մեյլերին, վերցրեք, նայեք մի հատ, ախր ամենատարերական բաներն եք ոտնահարել, հիմա էլ մարդկային նվազագույն հարգանքն եք ոտնահարում, այս ամբիոնից եկեղեցուն անվանարկել, պիտակավորել, Սրբազանների հասեին ամենավերջին այլանդակությունները, հետո շահունակեք, պարոն Մինասյան։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, չնայած գուցե անօգուտ է, բայց ուզում եմ հիշեցնել նաև ազգային ժողովի պատգամավորի երթման տեքստը, որտեղ երթվել եք և ասել եք, որ դուք պետք է պահպանեք սահմանադրությունը, պահպանեք սահմանադրությունը, չի կարող Հայաստանի Հանրապետության ինքնիշխան իրավազորության ներքո գտնվող որևէ տարածք, իսկ այսօրվա տարածքները Հայաստանի Հանրապետության ինքնիշխան իրավազորության ներքո են, հանձնվեն թշնամուն առանց հանրաքվեի։ Սա պարզ տարական դրույթ է, որ ձևակերպված է։ Եվ սահմանադրական դատարանի դատավորի թեկնածուն, երբ որ այս ամբիոնից հարցին պատասխանելուց ըստ էության խուսափում է, ոչ թե նրա համար է, որ ինքը վստահ է, որ մեծամասնությունը կընտրի կուղարկի սահմանադրական դատարան և հետագայում այդ հարցը քննարկման առարկա կարող է դառնալ դատարանում, այլ պարզապես թեկնածուն ինքը լավ գիտի, որ Նիկոլ Փաշինյանն ու դուք պատրաստ եք ամբողջությամբ Հայաստանը զիջել, մենակ թե մնաք այդ աթոռներին կպած։
լրություն իստ վարողի իրավունքով ես ելույթ կունենամ։